Օրեր առաջ Մարտաֆիլմ հիշեցնող այս կադրերը ողողեցին ողջ համացանցը։ Հիշեցնեմ, որ Քանաքեռի սեփական տներից մեկում նոյեմբերի 11-ին փոխհրաձգության հետևանքով սպանվել են քրեական հեղինակություն համարվող քանաքեռցի տույը Արթուր Ղազարյանը, աժանախքին պատգամավոր Արտյուշ Սիմոնյանը եւ ևս երկու անձ։ 6 անձ ռազմանային տարբեր վնասվածքներով բուժօգնության են տեղափոխվել տարբեր հիվանդանոցներ։ Ավելացնեմ, որ այս դեպքն իր ուշագրավ մանրամասներով կներկայացնենք մեր հաջորդ կիրակնօրյա թողարկման մեջ։ Հաշվի առնելով, որ այս պահին իրավապահ մարմիններն ուժեղացված ծառայություն և տարաբնույթ քնչական գործողություններ են իրականացնում հարյուրավոր հասցեներում։ Որոշ ճակերտներ չբացելով նշեմ, որ այս դեպքով յուրաքանչյուր պահի հնարավոր են նոր զարգացումներ և բացառված չէ նաև վենդետայի իրագործումը։ Հուսանք իրավապահները աչալուրջ կլինեն և կկարողանան կանխել հետագա զարգացումները։ Նոյեմբերի 11-ի առավոտյան տարածվեց լուր այն մասին, որ գիշերը Քանաքեռում 4 անձի սպանություն է տեղի ունեցել, որոնց մեջ քրեական հեղինակություններ կան և ազգային ժողովի նախկին պատգամավոր։ Այնուհետև ոստիկանությունը տարածեց հաղորդագրություն, որ ժամը 2:45-ից սկսած մայրաքաղաքի տարբեր բժշկական կենտրոններից ոստիկանության Քանաքեռ Զեյթունի բաժին ահազանգեր են ստացվել, որ հրազենային տարբեր վնասվածքներով հոսպիտալացվել է 6 անձ։ Նրանցից 38-ամյա Արթուր Բորյանը և 61-ամյա Արտուշ Սիմոնյանը, ով ազգային ժողովի նախկին պատգամավոր էր, գիտակցության չգալով մահացել են։ Տան բակում հայտնաբերվել է 43-ամյա Արթուր Ղազարյանի դին, ով քրեական աշխարհում հայտնի մեծ հեղինակություն ունեցող քանաքերցի տույներ, և 37-ամյա Արայիկ Խաչատրյանի դին։ Հիվանդանոցներ մեկնած օպերատիվ խմբերն էլ պարզել են, որ տղամարդիկ վնասվածքները ստացել են սպանվածներից Արտուշ Սիմոնյանի տանը։ Դեպքի վայր մեկնած ոստիկանության քնչական կոմիտեի և դատախազության ծառայողները հիշյալ տանը հայտնաբերել են տարբեր տեսակի հրազեններ, 4 ատրճանակ, 2 ինքնաձիգ, 4 տասնյակից ավելի պարկուճ, արնանման հետքեր և այլն։ Աղմկահարույց այս դեպքի արդիվ Հայաստանի Հանրապետության քնչական կոմիտեում հարուցվել է քրեական գործ Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 104-րդ հոդվածի 2-րդ մասի 1-ին և 6-րդ կետերի և 235-րդ հոդվածի 1-ին մասի հատկանիշներով։ Հանցավոր գործողությունները իրականացնելու կասկածանքով այս պահին կան բազմաթիվ ձերբակալված անձիկ, այդ անձանց շրջանակը կարող է ընդլայնվել ներառելով նոր անուններ։ Մեր ունեցած տվյալների համաձայն իրավապահները փորձում են կանխել վենդետայի շղթան, այդ պատճառով այս օրերին տարբեր հասցեներում իրականացվում են ուժեղացված ծառայություններ։ Ձեռնարկվում են օպերատիվ հետախուզական ծավալուն միջոցառումներ ու քնչական գործողություններ, դեպքի հանգամանքները պարզելու ուղղությամբ կատարվում է նախաքննություն։